Խոշոր մանկագիր, հեքիաթագիր, հրապարակախոս Ղազարոս Աղայանի ծննդյան 180-ամյակը եւ ակամավոր Վրաց Վանասեր Իոսեփ Նոնեշվիլու Մաֆան 40-ամյակը։ Իհարկե մենք չենք կարող այս մեծերի հարգանքի տուրք մեր շնորհատուցել իրենց հոբելյանական տարածքների կապակցությամբ։ Այսօրվա մեր միջոցառման նպատակը այն է, ոչ միայն պահպանել մեր հայ գրականությունը, այլ նաև ցույց տալ երկու երկար ժողովուրդների դարավոր երկարության բարեկամության կապը, ինչպես նաև դրական մերձեցումը։ Քանի որ այսօր նաև ընթերցանության օր է համարվում, նաև միջոցառումը նվիրվում է ընթերցանությանը։ Այս տարեկան ես նախ մեր գրադարաններին բազմաթիվ ընթերցողներ եմ ցանկանում, իսկ ընթերցողներին ուժ կորով նորանոր նվաճումների հասնելու համար։ Եվ եպեք սիրտաշ չի մորանա։